Եվ այսպես, մեր հյուրն է, բալետի արտիստ, Ալեքսանդր Սպենդարյանի անվան օպերայի և բալետի ազգային ակադեմիակա անթատրոնի բալետ մայստեր, առաջատար մենակատար, Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ, դերասան, հաղորդավար Ռուբեն Մուրադյանը, դիմավորեք ծափահարություններով բայց ամեն դեպքում դասականից հետո շատ հաճելի էր այս տեսակ կատարումները շատ շնորհակալ եմ բայց դես կարևոր այսօր Կոստանդզյան օրը մենք քեզ մի քիչ ոչ այդքան կանխատեսելի ձևով ենք շնորհավորելու ուշադրություն պատեկրանին ջան ջան շնորհավոր ծնունդդ քո հետ աշխատել մեծագույն պատիվա ու հաճույք մաղթում եմ քեզ նորանոր բեմեր, կերպարներ, դերեր, հետաքրքիր նախագծեր, ընտանիքիդ հետ միասին միշտ երջանիկ, որ չունենաս իմ նման ուշացող գործընկերներ։ Զուրտ էր, կարծես քեզ մի փոքր այո գլխարկով Անին այն արտիստներից այն մարդկանցից մեկն է, որին կարելի է միշտ սպասել, մի քիչ ուշանալու հետ սեր ունի, բայց չէ որ արտիստերին դե ախր բնորոշ է մի քիչ ուշանալ, ախր ոնց դա ոչ մի մեղմացուցիչ հանգամանք չունի, ոչ մի կերպ չի կարելի մեղմացնել, բայց երբ որ ասում եք Անի Խաչիկյան, արդեն իսկ ժպտում ես, արդեն իսկ ամեն ինչ մոռանում ես, հետևաբար շատ շնորհակալ եմ Անջան, յուրահատուկ շնորհավորանքի համար, անկեղծ անսպասելի էր. Նոր բան էր հիշեցի, որ երկրորդը նույնը, առաջինը երկրորդը նույնը, ինչ-որ բան էիք դուք խոսում մերի հետ մի օր, ոնց որ երեք։ Երկրորդը նույնը, առաջինը… Իմա հասկացա ինչ մասներ խոսում եմ։ Կասեք ես լիմանը։ Ես պատահաբար ես գալիս առավոտ լուսը վիքենդ այդ օրը առավոտյան օրինակ։ Եթե անկեղծ վերջին շրջանում երևի թե մի 3-4 տարվա համենայն դեպս գրաֆիկը հիշելով եմ ասում, մնացածները չեմ հիշում, չնայած 2007-ից սկսած, որտեղ 2007-ին հենց այդ օրը Եգիպտոսում նախագահայցով գայան էինք պարում, ու միշտ ինչ-որ մի բան եղել ապրիլի 14-ին, ինչ-որ մի միջոցառում, ինչ-որ ներկայացում, հիմնական ներկայացումների մասով, բայց վերջին շրջանում էլ արդեն ավելացել են բացի մասնագիտական ուղղությունից նաև հեռուստատեսության գործունեությունը, ու միշտ ինչ-որ մի բան կա անելու, բայց հիմնականում, որ անկեղծ լինեմ, սիրում եմ Ծննդյանս օրը մենակ մի պատճառով, որ հավաքվում են հարազատ մարդիկ, կամ անակնկալներ են անում, նման անակնկալներ է լինում, որ դրանք ոչ մի բանի հետ չես կարող փոխարինել երբևէ։ Իսկ ով է առաջին զանգողը սովորաբար լինում ու ամենահաճախ հնչող մաղթանքը։ Առաջինը իհարկե կինեսա միշտ, դեռևս շատ պատանի տարիքից սկսած, միշտ չգիտես ինչի, մայրս չի կարևորել դա, որովհետև ինքը միշտ ես իր հետ կռվում եմ, ինքը միշտ ասում է, դու առավոտյան ժամը 8-ից 10 ես ծնվել, ինքը միշտ առավոտյան միշտ ինքը շնորհավորում է, իսկ ես երբ որ ժամացույցը կեսգիշերն արդեն անցել, 12-ը դառնում է 01, օրը փոխվում է 14, միշտ առաջինը հիմնականում կինս է եղել, երբեմն ընկերներս են խախտել այդ ավանդույթը, բանակնկալ են արել հենց դուրը թակելով կամ զանգահարելով, եթե այլ երկրում եմ եղել, Հայաստանում չեմ եղել։ Բայց այդ ուշադրությունը սիրում ես, թե Ծննդյանը տորը… Ուշադրությունը համ գիտես ոնց, եթե օրինակ ինձ հարազատ մարդա ու չի շնորհել, փոքր երեխու պես կնեղանամ, ոնց, ախր դու իմ ընկերս ես, ու այդ ցանկը շատ քիչ մարդիկ են համենայն դեպս, ամենակո ընտանիքի անդամները մեղմ ասած, կամ ոչ մեղմ ասած, երբ որ ասենք չգիտեմ, եղբայրս չշնորհավորի, ես հաստատ կնեղանամ, ու մի քանի օր այտենց վատ տրամադրությունով գնամ կգամ, ինչև ինքը չհասկանա ինչ է եղել, որ ինչի այդ օրը ինքը չի հիշել կամ ինչի ինքը չգրես տակ ուզեքը։ Չէ դե, եթե երկրում չեմ եղել, իրանք էլ գիտեմ, որ ես անուշադիր եմ ու ինչ ճանաչողներն էլ գիտեմ, որ ես շատ անուշադիր եմ հեռախոսի հետ կապված
ամեն տեսակի բաների հետ, գադջետների հետ կապված որևից ինչ-որ մի բանին ու տենց իրենք չեն շնորհավորում։ Բայց ես միևնույնն ասում եմ, սպասում եմ իրենց, որ պետք է գոնը գրեին ծնունդը շնորհավոր։ Շատ ճիշտ է լանում ես, որ սպասում ես, ոնցենք հաջորդ շնորհավորանքին։ Այո, մենք էլի շնորհավորանք ունենք։ Շնորհավորում ենք ծնունդդ Հայաստանի Հանրապետության վաստակավոր գործընկեր դարձած վաստակավոր արտիստ Ռուբեն Մուրադյան։ Դու վաստակել ես մեր հարգանքը, մեր սերը, մեր շատ-շատ դրական վերաբերմունքը, քեզ շատ սիրում ենք ու մաղթում ենք քեզ ու քո շատ սիրուն ընտանիքին երջանկություն, ուրախ օրեր, իսկ մասնագիտական առումով մաղթում եմ, որ գոնե մի 5 տարի էլ պարես։ Շնորհավոր։ Լրի մանեական շնորհավոր։ Այո։ Բայց երեսկույի անչափ շնորհակալ եմ, հուսով եմ երկիպետական թատրոնով հիմա շատ զբաղված չես լինի կամ փորձերով չես լինի, ընդհուպ եթե լինես է ուրախ կլինեմ, որովհետև լավ աշխատանքով ու լավ կարևորը պարումով է զբաղված, շատ շնորհակալ եմ քեզ ամուր գրկում ու համբուրում եմ, ահա։ Մանեն երեխաներդ ինչպես են քեզ շնորհավորում, ինչ որ հատուկ ձև կա թե աղջիկս հիմնականում ինչ որ նկարներ է նկարում կամ եթե նկարել չնկարում ձերքի աշխատանք է, ինչ որ մի բան պատրաստում, որովհետև միշտ մանուկ հասակից այդ ուղությամբ հետաքրքրություններ ունես, թղթերա կտրտում, հետո սոսինձով ինչ որ կպցնում, հետո ինչ որ բաներա գրում, բացիկներա տալուինակ ու այդպես գախնի, այս պատրաստում դու ցա պետքա բացես, հետո նա պետքա բացես, հերթականություն կա ինքը գրումա, որից հետո ինչ այդ ամենի նկատմամբ հետաքրքրություն ունի։ Տղաս դեր փոքր է, այս տարի նոր կլրանա նրա 4 ամյակը, 4 տարեկան կդառնա, դրելը չի հասկանում ինչպես ոնց, բայց իհարկե միշտ ես ավելի շատ կապված եմ աղջիկաս հետ ու ամենաշատը սպասում, թե այս անգամ ինչ հետաքրքիր կենցևու կերպով պետք է շնորհավորի։ Բայց մաղթանքների մասին չհասկացանք այդպես էլ, օրինակ Մանեի նման է, որ գոնե 5 տարի էլ պարես, ի՞նչն է ամենահաճախ հնչող մաղթանքը։ Տարբեր են լինում, մայրս դե ինչ պետք է մաղթի, ամենակարևորը չի հիվանդանամ, վերջին շրջանում ոչ միայն ես մամջան, այլ շատերս ենք ինչ-ինչ պատճառներով հիվանդանում, գուցե երկիր մոլորակի հետ է կապված, գուցե տարօրինակ վիրուսների հետ է կապված։ Մայրական մաղթանքը միմիայն կապված է իհարկե առողջության հետ, անփորձանք, որ փորձանք չլինի, խաղաղություն լինի մեր երկրին, աշխարհ մոլորակին, բոլոր մայրերը ինչպես որ կցանկանային։ Բայց հիմնականում դե հա բեմի հետ կապված կամ պարելու հետ կապված։ Դերեր, կերպարներ։ Ընկեր, այսինքն կատեգորիաներ կան, չէ՞, ամեն մեկս մեր ընկերության մեջ ունենք տարբեր կատեգորիաների ու մտածելակերպի մարդիկ ու մեկը գումար ֆինանս նյութականի հետ է կապում, մյուսը արվեստի կամ բեմի հետ է կապում, մյուսը պրոյեկտների, աշխատանքների, նախագծերի հետ է կապում, ու մեկը, ահա մեկից հավասար էպես հավաքվում ու իսկ մյուսը մենք կդիտենք հիմա նորից մեր պատեգրանի։ Նորից շնորհակալություն լի է լինելու եթերը։ Շնորհավորում եմ աշխարհի ամենաբարի, ամենահոգատար, ամենախարիզմատիկ գործընկերոջը ու մաղթում եմ, որ քո կյանքը այս տարիքից գնալով ավելի հեշտարը ու ամեն ինչ ավելի հարթ ու թեթև ընթանա, որովհետև դու արժանի ես դրան եւ արժանի ես լիքը ծաղիկների։ Շատ օրինակներ։ Այո, այս օրիգինալ մաղթանք էր, ծաղիկներ քեզ, ծաղիկներ մաղթանք։ Դե բայց այս բան արտիստի լավագույն մաղթանքը չէ։ Իհարկե։ Այո, ծաղիկ։ Դու օրինակ որ ներկայացումից հետո ներ ծաղիկ չես տանում, մի քիչ չես ներ։ Տխրում եմ, այո, այո, շատ եմ տխրում, հատկապես։ Անես չի որ դու սպասում ես։ Անես չի որ դու սպասում ես ծաղիկներին, բայց որ չի լինում նեղվում ես մի քիչ։ Ծաղիկները կարևոր։ Մեկ այսօր ոչ միայն շնորհավորական տեսանյութեր ենք պատրաստել, այլև փորձենք մի քիչ վերհիշել քո կյանքը, որը ինչու արվում երևի թե կապված է նաև մեզ հետ։ Բայց կսկսենք մի հին հոլովակից, որը կդիտենք եւ հետո կտանք մեր հարցը։ Այո, քո հիշենք քո առաջին քայլերը այստեղ։ Երբ դեռ ես եւ Համլետը չկայինք առավոտ լուսոյում, բայց դու արդեն սկսել էիր կտանալ։ Դու դիշի կես դես հոլովակի ընթացքում վստահ եմ երեխաների ուշադրությունը մենք գրավեցինք, այո, մանուկներ շուտ հավաքվեք, ինչպես տեսնում եք տիկնիկներն են մեր տաղավարում։ Այո, եւ ներկայացնեմ մեր այսօրվա հյուրերին։ Տիկնիկ Միքայել Պողոսյան, բարի Լուիս, ցիսական տիկնիկ Նուրի եւ փոքրիկ իշխան։ Ինչպես է տրամադրությունը։ Ես ա եղել։ Մենք նույնպես շատ լավ ենք շնորհակալություն, չէ՞, իսկապես ակատակեր։ Առաջին եթերներից մեկն է, չէ՞, եթե։ Եթե չեմ սխալվում, այո։ Եթե մենք ճիշտ գիտենք։ Հիշում եմ բասկաթորները։ Հիշում եմ դոկ։ Սեպտեմբերի 2-ն է, առաջին եթերներից է։ Իսկ այն որ Մանեն անընդհատ խոսում է օրինակ այս օրը։ Սա հենց այդ առաջին
Եթերնիկ։ Այս է սեղանա, որ Արեգի հետ նստում էինք ենտեղ, մեր շատ սելի Արեգներ էր գալիս, մենք խցանումներից էինք խոսում։ Բայց Մանեն այստեղ անընդհատ խոսում է, դու ինչ-որ անհասկանալի փորձում ես կենթանության նշաններ տալ, ինչ ես այդ ժամանակ մտածում։ Ես այդ օրը գիտեք ինչ խառը օր էր ինձ համար, սա եթե հենց այդ առաջին օրն է, եթերը, եթերաշրջան էր հանրայինի բացվում, մենք Օպերայի թատրոնում շատ խառը գործունեության պրոցեսի մեջ էին գտնվում, մի քիչ տահաճ երևույթների մեջ էինք մեր աշխատանքային բնույթից ելնելով, մի խոսքով, ու ես այդ օրը կեսից գնացել եմ նույնիսկ, ես միջև վերջ չմնացի եթեր, ինձ տնօրինությունը թույլ տվեց, որտեղ անասելի շատ խառը շրջանել, դե լարվածությունն էլ իր հերթին, բայց որ անկեղծ լինեմ, լարվածությունը լարվածություն էր սկզբում, ոչ որ ներկայացնում էր ժամանակ ելնում, կեսից ես չէի հասկանում, որ սա օղի եթերա ու սա հանրային հեռուստաընկերությունն է, գիտեի դե թատրոնում, մենք Մանեն էլ խոսում է, ու դե ասում միշտ լավ է խոսում, հետո պարզվեց, որ խոսում է, որտեղ ես չեմ խոսում, ինքնադատար խոսում է, որպեսզի ինչ-որ վիճակ չստեղծվի եթերում, քանի որ իսկ ինչ է փոխվել, այսինքն տարիների ընթացքում։ Բայց ավելի դեպքում այնքան ես սիրել հեռուստատեսային աշխարհը, կարող ենք այդպես ասել, որ մնացել ես սիրել։ Այո, տեսախցիկները, որովհետև նաև հետո կամ գուցե նաև դրանից առաջ ֆիլմային փորձ եղավ հեռուստատեսային։ Հա, բայց հեռուստատեսությունը սիրել եմ իրականում ձեր ու ձեր նման ընկերների շնորհիվ, որովհետև անհնար է անկեղծ, ոչ թե ես հիմա այս թեմի անդամ եմ ու հանրայինով առիթից օգտվելով գովում եմ, իհարկե դա էլ իր հերթին, բայց անկեղծ մենք ունենք շատ լավ մեծ թիմ, պրոֆեսիոնալ թիմ նախ մասնագիտական առումով, ես երկրորդը աշխատանքից դուրս որպես մարդկային առումով, ամեն մեկը այնքան լավն է, որ այդ դրականը քեզ առավոտյան ինչքան էլ մենք վատ արտանում ենք, վատ զարթուցիչների ձայներով ու գալիս ենք հաստում ենք նոր, միևնույն է միակ կոմպենսացնող ու դրական բանը դա մարդիկ են, որ դու պետք է առավոտը հանդիպես նրանց հետ ու ոչ միայն ովքեր որ մենք հա ու մեր մյուս գործընկերները դուք, որոնք որ կադրում են Երևում, այլ կադրից դուրս նաև մի մեծ թիմ է աշխատում, որոնք այնքան լավն են, որոնց հետ աշխատելը ընդամենը գերագույն հաճույք է։ Շնորհակալություն բոլորին։ Հավատա դա շատ փոխադարձ զգացողություն է, իսկ այն չոմ ինախագից արդեն ոչ բալետային կյանքում, որ կես շատ է դուր եկեր եվ առանցնանում է կես համար, հեռուստատեսային կարիերայում ֆիլմերից։ Ֆիլմերից առանձնա հատուկ կարող եմ առանձնացնել դերևս վերջին նախագիծը, երջանկության մեխանիկան, ռեժիսոր Հրաչ Քեշեշյան, նորից մի մեծ թիմ, ֆանտաստիկ արտիստներ, դերասաներ, հանրայինի նախագծերից էր, որը որ նաև հանրայինով էլ հենց ցուցադրվեց, հեռարձակվեց, դա էր ինձ համար շատ կարևոր, որովհետև շատ դժվար շրջան էր յուրաքանչյուրիս մոտ պատերազմից հետո, ու աշխատանքը մի տեսակ բոլորս կոտրված էինք ամենայն դեպս, անկեղծ որ գալիս էինք նկարանման հրապարակ կամ ընթերցանության այդ սենյակում հավաքվում ենք, որպեսի կարդանք սցենարով, տեքստով մի հատ անցնենք, լուր սուսուփուս անցնում էր այդ ամեն ինչը, մաքսիմում վերջում գուցե տենց նստենք ինչ-որ տենց գինու շուրջ կամ չգիտեմ սուրճի թեյի շուրջ զրուցելու կերպարային ընդամենը, ինչ-որ մեկը միշտ վերցնում էր իր վրա պատասխանատվություն, հիմնականում դա հրաչներ լինում Քեշեշյան կամ Նազրին Հովանիսյան, ես ու Ներսոն հիմնականում լուր էինք, կամ մի օր ես էի լինում, մեկը վերցնում էր պատասխանատվությունը, այդ օր ինքն էր մի քիչ շատ խոսում, որ ինքանավոր խոսենք, բացվեն մյուսները մեկի խոսքով, կամաց-կամաց բացվեն, ու դրա մեջ ամենալուսավոր բանը նա էր, որ մենք էլ մենք բոլորս հա որպես հաղորդավարներ հաճախ ենք հենց այս տաղավարից հնչեցնում կարևոր խոսքերը, որ միասնության մեջ է հաղթանակը, եւ հենց այդ նախագծի այդ ֆիլմի նկարանումների ընթացքում հենց այդ միասնությունը անկեղծ մենք բոլորս մեր մարմնի վրա զգացինք, որտեղ միասնություն եղավ, մենք միացանք բոլորս ու կարողացանք աշխատելով նախ սփոփել ինքներս մեզ ու կարողանանք սփոփենք նաեւ մեր մյուս հայրենակիցներին, ու օրինակ նաեւ լինի որ աշխատանքով ու ձգտելով դեպի արդյունքին ու այդ ճանապարհն անցնելով իրար հետ ամենալուսավոր ու ամենա հաղթանակին հավասարազոր մի բան է, բուժող բան է, դա կուզենայի առանձնացնել, բայց դե ամեն մեկն էլ իր գույներով իր հետաքրքրությունը առավոտ պոսոն չնշեցիր, մի տեսակ չգիտեմ, չէ առավոտ դուս էինք մենք խոսում, իսկ եթե առավոտ լուսոն, առավոտ լուսոն, այստեղ դու առավոտ լուսոն է, այստեղ ստանացիներից մեկի շնորհավորանք, այո, նայեմ լսենք,
Մանե, իմ շատ սիրելի Ռուբեն, ինչ դու պատրաստվում ես, որ մենք միասին ասենք բարի լույս մեր հեռուստադիտողներին, ես վազել եմ տաղավար, որպեսզի քեզ ասեմ շնորհավոր, սիրում եմ քեզ շատ, իմ ամենաներփանկատ, ամենաուշադիր, ամենաեմոցիոնալ գործընկեր, ուզում եմ, որ լինես առողջ և միշտ փայլես բեմում, մենք էլ հպարտանանք և հիանանք դահլիճից, ու միշտ բարձր ծափահարենք։ Մանեն, ոչ մի հումորային բան չասաց, շատ կոկիկ, հստակ շնորհավորանք եմ մաղթանքներ։ Ինչպես որ կար։ Ինչպես որ կար, իսկապես։ Շատ ես էլ համբուրում եմ քեզ ու գրկում եմ, հաստատ առիթներ դեր կունենամ։ Շատ շնորհակալ եմ։ Եվ այսպես, հիմա փորձում ենք կտրվենք այս շնորհավորանքներ եւ առավոտ լուսո եւ հեռուստանախագծեր, գնանք դեպի բալետ, բայց մինչեւ կհասնենք այնտեղ, ուզում եմ շատ անկեղծ ասես այս երկու կոլեկտիվները, որոնք որ արդեն քո հիմնական երկու աշխատատեղերն են, որտեղ ես քեզ ամենաշատը լավ զգում, բայց մենք իհարկե գիտենք, որ բալետում ու չենք էլ նեղանա, որ ասես բալետը։ Լնես լավն են, նայես լավն են, մեր տոնածառը գախնի Սանտա էինք խաղում, մեր մայեստրոն էլ եկել, մայեստրոյի նվեր էինքան լավն էր, Գարի Պոտրի փայտիկ էինք տվել մեր բալետի արտիստներից մանուկը։ Մի խոսքով, գիտես օրինակը ոնց կարող եմ բերել, կա, չէ, այս տեսակ զգացողություն, երբ որ մենք մանուկ էինք ու Բաքում խաղում էինք, Բաքի ընկերներ ենք այդ ժամանակ մենք, ձերք բերում կամ դառնում, ասում են ընկեր ձերք չես բերում, դառնում ես, ու հետո ավելի մի քիչ պատանի կամ գուցե գիտակից տարիքում գնում ենք ավելի բարձր հաստատություններ, կրթական, չգիտեմ, բուհեր կամ համալսարաններ, ինստիտուտներ, ու այնտեղ էլ է, չէ, ընկերություն ձևավորվում, որոշ շրջանակներում տղաների մոտ բանակում է ընկերներ ձևավորվում, այսինքն կա գիտակից տարիքում ձեռք բերած ընկերներ և կան մանկությունից ընկերներ, հիմա մանկության ընկերները օպերային թատրոնն է, չէ՞, որ մենք ունենք ամբողջ Հայաստանի Հանրապետությունում միակ պարվեստի քոլեջ, և ունենք միակ օպերային, օպերայի բալետի ազգային ակադեմիական թատրոն, այսինքն այնտեղ սովորելուց մեկը նույն մարդիկ գալիս են նույն թատրոնը, և այդ նույն մարդկանց հետ համ այնտեղ համ այստեղ դու մի ամբողջ կյանք ես ապրում մանկությունից դեռևս, իսկ առավոտ լուսոն կամ հանրային հեռուստաընկերությունը դա այն գիտակից տարիքում արդեն ձեռք բերած ընկերներն են, ահ, լնայց լավ են, նայ, ինչ լուսավոր են, ինչ ուրախ են, անհամեմատել է, որտեղ շատ տարբեր աշխարհներ են, իհարկե երկուսի այստեղ ընդհանուր մի գիծել կա այդ երկու աշխարհների, որ դու գործունես հանրության հետ ու դու գործունես մեր հանդիսատեսի հետ կամ հեռուստադիտողի հետ, մեկա միևնույնը մերոնց հետ, պատասխանատվությունը չափից շատ մեծ է ու հատկապես ուղիղ եթերներում անբացատրելի է, կարծում եմ, այս տեսակ ընդամենը կբնութագրի։ Հետաքրքիր է, որ այստեղ մենք քեզ գիտենք որպես մեր գործընկերոջ, բարի հոգատար Ռուբենին, ինչպես բոլորը սիրում ենք քեզ բնութագրել, բայց թատրոնում դու ոչ միայն գործընկեր ես, այլև առաջնորդի դերում ես, որովհետև այնտեղ շատ ավելի մեծ պատասխանատվություն կա քեզ վրա դրված, այ Ռուբենը որպես լիդեր, որպես ղեկավար, ինչպիսինն է։ Չգիտեմ, երևի արտիստներն ավելի ճիշտ կբնութագրեն ու կուզենայի, որ բնութագրեին առանց ինչ-որ վերապահումների կամ սուբորդինացիայի, անկեղծ լինեին, մենակ կարող եմ փաստել նա ու աշխատանքը կարող եմ փաստել, որից էլ որ կարող եմ իմ հետևություններն անել, որ ստացվել է ամեն դեպս աշխատանքը, երկու կես տարի, երկու տարուց ավել, մոտ 3 տարի, ես ու ընկերս Սերգեյ Սաֆարյանը միասին կրեցինք այդ պատասխանատվությունը ղեկավարել Հայաստանի բալետային թատերախումբը, ու այս 3 տարիների ընթացքում, որից երկուսը մայեստրոյի հետ ենք անցել ճանապարհը, Կարեն Դուրգարյանի, անհամեստ թող չեն չի, բայց շատ մեծ աշխատանքներ է տարվել, ու դեռևս մարդկանց ցանկությունը ու ներկայացումների թեկուս քանակը կամ հանդիսատեսի հոսքը դեպի թատրոն նպաստում է միայն, որ աշխատանքները դեռևս ստացված են։ Ինչպիսին եմ աշխատանքի մեջ, ես ինքս չէ ասի մաքսիմալիստ եմ, բայց մաքսիմալին ձգտող եմ, ու եթե ինչ-որ մի նպատակ իմ առջև դրել եմ, հաստատ ինչ ուզում է լինի, ես հասնելու եմ այդ նպատակին, որովհետև դա ինձ համար շատ կարևոր է, իսկ ինձ համար շատ քիչ բաներ են այս տարիների ընթացքում եղել կարևոր, բայց ինչն էլ որ եղել է, հաստատ միշտ հասել եմ, այսինքն ցանկության մասին է խոսքը գնում, ոչ թե որ օ ես, այլ մարդու մտքին տեղ լինի, եթե դու ցանկություն ունես, հաստատ արդյունքը կամ նպատակը չի ուշանալու, դու հասնելու ես քո նպատակին։ Չգիտեմ, մի քիչ պահանջկոտ եմ, որովհետև դա արդեն վերաբերվում է մասնագիտությանը հենց իմ բուն, ու այդտեղ դասական արվեստում սխալվելու կամ սայթակելու
իրավունք չունես, ոչ թե հնարավորություն, ուղղակի իրավունք չունես, ու հետևաբար հենց այդ պատճառով շատ հաճախ շատ տարբեր ստետերից, այո, հնչում է հենց այն նախադասությունը, որ դասական արվեստ ու մասնարոպես դասական բալետային արվեստի մասնա խոսքը գնում, որ կատարյալ արվեստ է, իսկ կատարյալ արվեստում սայթակել չի կարելի։ Պանջ գոտությունը։ Իհարկե։ Եվ հետաքրքիր է, երբ դեռ մեզ հետ անջախ Վիրեն Գալստյանը, դու զգում էիր, որ նա պատրաստում է քեզ որպես իր հաջորդի, որպես իր հետնորդի, կարող ենք ասել։ Չգիտեմ, նման բաներ նկատել եմ համենայն դեպս, դա չէր արվում տենց ակնհայտորեն, որ գիտես ինչ կա, ես վաղվաղուր եմ պատրաստում կամ մի բան, ոչ, բայց վերջին տարիներին, երբ որ արդեն մի քիչ հասունացել է, եթե այդպես կարելի է համարել, ոչ թե արդեն պատանի, այլ մի քիչ արդեն հասուն որպես արտիստ, նրա կողմից ավելի շատ էի ուշադրության կենտրոնում հայտնվում, արդեն բացի աշխատանքային, որ նա մեր մայեստրոն է, մեր լեգենդար Վիլեն Գալստյանն է, որին բոլորս Վիլեն Շմավոնովիչ ենք դիմել ու դիմում, ընկերություն էր սկսվել։ Ես հիշում եմ դիմակահանդես բալետային ներկայացման բեմադրական շրջանը, երբ որ օպերային թատրոնի այսպես մոտակայքում ինչքան ռեստորան կար, մենք միշտ մայեստրոյի հետ այցելում ենք, որտեղ քննարկում էր իրան հետաքրքիր էր, իսկ ինձ ընդամենը նրա հետ ժամանակ անցկացնելը ուղղակի դա երջանկություն էր, ամեն անգամ ինչ-որ մի պատմություն կամ մեզ թատրոնի հետ կապված, Մարինյան թատրոնի հետ կապված, այն անունների, որոնք որ լեգենդներ են, որոնց մասին դու ընդամենը բալետի պատմության ժամանակ անցել ես, բայց այդ մարդկանց հետ շփվել, Բարաշնիկովներ, Նուրիևներ, Վիլեն Գալստյան, ամեն ուրեք, նույնիսկ ես հիշում եմ, որ 2007 թվականին Ջոնվիլ քաղաքում, Սանտա Կատարինա նահանգ, Բրազիլիա, մրցույթի էի մասնակցում, այնտեղ ճանաչում էի Վիլեն Գալստյանին։ Ու այսպես դեռ այն ժամանակ շատ չէր համացանցը, այսպես շատ այսօրվա պես ակտիվ ու համատարած, այսպես տարածված, դեռ հնարավորություններն ու այդ գործիքները չկային, գրություններ էին գրել, որպեսզի ես ինձ հետ բերեի փոխանցեի Վիլեն Գալստյանին։ Ու այդ մարդու հետ այդ վերջին շրջանում այդ ընկերությունը, կարելի ասել, ինչու ոչ, նաև վստահություն կար իմ նկատմամբ, որը որ բերում էր նաև նորից պատասխանատվության, որ քեզով է վստահում, քեզ վստահում է հենց ինքը, նույն Վիլեն Գալստյանը։ Շատ հարցերում, շատ փորձերի գուցե ինքը ուղարկեր, կամ շատ բաներ գուցե քննարկեր, մի պա չէի հավատում, ասում էի, բայց ախր ես 30 տարեկան ինչ-որ մի պատանի, լավ բալետի արտիստ, քեզ այդ քննարկում է ժողովրդական արտիստ Վիլեն Գալստյանը, մեկ-մեկ այսպես ուրախությանս չափու սահման չկար։ Հարցին վերադառնալով կարող եմ ասել, որ երբեմն նման բաներ նկատել եմ, դա նկատելի է եղել նաև ոչ միայն իմ կողմից, այլ իմ գործընկերների, կոլեգաների, ընկերների կողմից, որին որ շատ նրբությամբ էր ինքը ամենայն դեպս անդրադարձ կատարում, որպեսզի պարտավորությունը չդառնա։ Այո։ Ռուբեն, եթե քո առաջ պարտավորություն դրվեր ամբողջ կյանքում պարել ընդամենը մեկ բալետ, դա որը կլիներ, որ դերը, որ կերպարը։ Ան միշտ, եթե անկեղծ լինեմ, տատանվել եմ երկու բալետային ներկայացումների միջև, դա մեկը եղել է Ժիզել, մյուսը եղել է Սպարտակ, բայց աշխարհում այնքան գեղեցիկ ներկայացումներ կան, նույն ժամանակակից աշխարհում շատ-շատ են, միանշանակ ինչ-որ մեկը պատասխանել, մեկում նա այն է իհարկե եղել իմ կյանքում, երկուսն էլ իհարկե անում հենց առաջին քայլերը Ժիզելով ասկվել, բայց հենց Սպարտակ բալետային ներկայացումով։ Սպարտակը ոչ միայն ինձ համար, այլ նաև մեր թատրոնի համար շատ իրադարձային եղավ 2009 թվականին, հետո ախր Խաչատրյանը շատ արագ է կպնում հոգուտ, սրտիտ, ու ուզես թե չուզես, այնտեղ մենախոսություններ կան, մոնոլոգներ կան, որոնք որ պատմություն ես պատմում, ինչքան է, որ դու բալետի արտիստ ես, գործում ես մարմնիդ ու պլաստիկայիդ հետ, բայց դու ոնց որ պատմես, խոսես երաժշտության ու խորեգրաֆիայի, բեմադրության շնորհիվ իհարկե, հանճարեղ են Խաչատրյանը, հանճարեղ է Գրիգորովիչը, Վերսալազեն նաև բեմանկարիչը, բայց հանճարեղ է ուղղակի այդ ներկայացումը։ Որպես պատասխան, որ անպատասխան չմնա, Սպարտակ։ Սպարտակ, այնուամենայնիվ։ Շատ լավ, մենք արդեն պիտի ամփոփենք մեր զրույցը, բայց ևս մեկ շնորհավորանք կա, որն ուզում ենք անպայման վերջում հնչի, և հետո նոր կամփոփենք, ըստ քեզով է, կամ ովքեր են, հայոց կաջերն են։ Առավոտ լուսայի թիմը։ Չէ, արի տեսնենք ովքեր են։ Տեսնենք, լավ։ Առավոտ լուսայի թիմը չի։ Ռուբ ջան, շնորհավորում եմ քո ծննդյան օրվա արթիվ։ Ցանկանալով քեզ ամենալավն ու բարին, միշտ լինես երջանիկ, հաջողակ։ Ես հպարտ եմ, որ ճանաչում եմ քեզ որպես մարդ եւ որպես արտիստ։ Շնորհավորություն ունեմ։
Ռուբ ջան, իմ լավ ընկեր, ի սրտե շնորհավոր եմ ծննդյան տարեդարձը, մաղթելով մի միայն քաջ առողջություն և անսահման սեր, շնորհավոր։ Ռուբ ջան, ես չունեմ քո փորձառությունը եթերներից հանդես գալու, մանավանդ ուղիղ եթերից, բայց սրտիս խոսքը պետք է ասեմ, շնորհավոր ծնունդդ, ցանկանում եմ երջանկություն, անսպառ էներգիա, ուրախ եմ ու երջանիկ, որ ճանաչում եմ քո նման ընկերոջը և արտիստին, շնորհավոր։ Մեր արտոնան փոխարեն էլի բալետմեսցեր։ Սիրով շնորհավորում եմ քո ծննդյան տարեդարձը, ինչպես եւ ամեն տարի, այս տարի նույնպես։ Ցանկանում եմ քեզ ամենաջերմ աղթանքները, այն ամենը, ինչ անգամ դու պատկերացնել ու երազել չես կարող։ Իսկ մնացածը արդեն եթերից դուրս։ Այ քեզ անակն կար։ Թե կարծես թե չես կարողել որևէ մեկից պահանջել նեղանալ։ Նեղանալ։ Մենք կոնտենտերով լավ սկիզբը կարծում եմ ապահովեցինք եւ ուզում ենք որ նույն դրամատրությամբ նույն լիցքերով շարունակվի օրը եւ օրերը այս տարիքից հետո եւս։ Շնորհակալ եմ անչափ, ես էլ շատ արագ փորձեմ իմ շնորհակալության խոսքը ասեմ մեր հանրային հեռուստաընկերության ամբողջ անձնակազմին, շատ շնորհակալ եմ ու շնորհված եմ իմ գործընկերներին, իմ ընկերներին, գեղեցիկ անակնկալների համար, այն հրաշալի սենյակում աշխատող մեր բոլոր ընկերներին, որ ձեռքով են անում, ես էլ եմ ձեզ ձեռքով անում, մեր տղերքին այսքան տարիներ, որ մեզ միշտ այսպես լավ կադրերով փորձում են ցույց տալ, չվախենան, որ մեր հեռուստադիտողները մեզանից ու բոլորին կարճ ասած ոգևոր անկեղծ շատ ուրախացած եմ ու ոգևորությունը շատ մեծավ, չեմ ուզում բաց թողնել ոչ մեկին եւ իհարկե թատրոնի մեր առաջատար մենապարողներն էին խոսում ու Սերգեյ Ներսաֆարյան խոսում, թատերախմբի պենց վարիչը, բալետային խմբի, նաեւ մեր արտիստներն էին բալետի, շատ շնորհված եմ ու անչափ շնորհակալ եմ բոլորից այդ անկեղծ սրանից լավ անակնկալ։ Եվ մենք եւ քո գործընկերները եւ բալետի քո գործընկերները բոլորը իրականում շնորհակալ են քեզ, որովհետեւ այս սերը եւ այս հարգանքը եւ այս ջերմությունը դու ինքդ քո աշխատանքով եւ քո տված սիրով ու քեզնից արձակված էներգիայով ես յետ ստանում եւ թող այն կրկնապատկվի ու մեծանա եւ տարածվի։ Անչափ շնորհակալ եմ։ Դե Ռուբենին մաղթում ենք օրվա լավ շարունակություն, իսկ մենք շարժվում ենք առաջ։ Մնացինք։